Ես պարզապես չէի կարող այս հարցի շուրջ ելույթ չունենալ, որովհետև մարդու մասին մենք այսօր խոսում ենք եւ ուզում ենք պատվել, եղել է իմ դասախոսը, Արտասամանյան գրականության դասախոսը առաջին կուրսում եւ այնքանով ես սիրեցի Արտասամանյան գրականություն առարկան, որ երկմտում էի ֆրանսային լեզուն շարունակեմ, թե Արտասամանյան գրականության մասով շարունակեմ. Պարանեդոյան, ես կարծում եմ դուք մեզ լսում եք եւ հետեւելու եք այս նիստին, ուզում եմ ասել, որ ես չեմ մոռացել, թե ինչպես դուք ինձ առաջին կուրսում հրավիրեցիք ձեր սենյակ ստուգարքի ժամանակ, ես ապշած էի որպես ուսանող, որ ինչու ինձ չեն նշանակում, դուք հրավիրեցիք առանձին ձեր սենյակ եւ ասացիք, որ տեղյակ եք, որ ես ստեղծագործում եմ և ուզում եք լսել իմ ստեղծագործությունները, իմ գրազբանաստեղծությունները, ես դա հիշում եմ, ես այդ օրը շատ լավ եմ հիշում, պարոն Էդոյան. Այո, կարծում եմ առհասարակ մենք այսօր նաև որպես դասախոս ինքս էլ հասկանում եմ, որ որքան կարևոր է ուսանողի առաջ քո ունեցած դերը և ինչ տպավորություն ես դու թողել քո ուսանողի մոտ. Կան դասախոսներ, որոնց մենք պարզապես չենք հիշում ավարտելուց հետո, և կան նաև ուսանողներ, ում մենք մոռանում ենք որպես արդեն դասախոսներ, բայց սա հենց այն դեպքն է, որ թե ես եմ շատ լավ հիշում պարոն Էդոյանին, թե ինքն է ինձ շատ լավ հիշում, որովհետև հետագայում փողոցում հանդիպելիս միշտ ժպտում ենք, բարևում ենք իրար, հիշելով ԵՊՀ ռոմանո-գերմանական տարիները իմ ուսման, այնպես որ իհարկե կողմեմ և միանում եմ նաև այստեղ հնչած առաջարկներին, պատվավոր քաղաքացիներին ներգրավելու այո Երևանի խնդիրների և Երևանի ապագայի, Երևանի տեսլականի հարցում, կարծում եմ ոչ միայն այս նիստին պատվավոր քաղաքացու կոչում ստացածներին, այլ առհասարակ կարելի է մի շատ ավելի լայն նիստ գումարել, հրավիրել բոլոր այդ մարդկանց, լսել նրանց, գուցե մտահոգություններ ունեն, առաջարկներ ունեն, և նաև լսել ինչով նրանք կարող են աջակցել, որ Երևանը լինի շատ ավելի լավը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Աբգարյան, անկեղծ շնորհակալ եմ այս ելույթի համար, որը հենց հարցին էր վերաբերում և կարծում եմ պարոն Էդոյանին նույնպես հաճելի էր, քվեարկություն, եթե չունենք ավելացնելու որևէ բան, քվեարկություն։ Շնորհակալություն, շնորհավոր ենք պարոն Էդոյանին.